Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայկին մասնաճյուղի անունից բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ես Էլիզաբետ Կաբանյանն եմ եւ այսօր տաղավարում ինչպես միշտ մեզ հետ է Սևանդեր Պետրոսյանը եւ խնդրելու եմ որ Սևանը ներկայացնի մեր հարգելի հյուրին, համեցեք Սևան։ Բարերգուն սիրելիներ, այսօր մեր հյուրն է Գաղութիս մեջ հանրաճանաչ մանկավարժ պարոն Դավիթ Ուղուկասյան։ Բարի քալոստ պարոն Դավիթ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ ընդառաջեցիք մեր հրավերին։ Շնորհակալ եմ Արիթին համար։ Ցույց տվեք, որ ցեզի ծանոթացնեմ մեր հերոստատիդողներուն։ Վերջերս 2023 թվականին օգոստոսին պարոն Դավիթ Ուղուկասյան միացավ Հոփենցմեն Մանուկյան Դեմիրճյան վարժարանի դնորենության գազմին, որպես վարժարանին ընդհանուր տեսուչ։ Դպրոցին ընտանիքին միացավ բերելով իր երկարամյա մասնակիտական փորձառությունն ու հերանգարը գրթության ոլորտին մեջ։ Ներառելով իր իսկ ուսանած մայր դպրոցի Մեսրոբյան Հայկական Վարժարանի և Հովսեփյան Հայկական Վարժարանի դնորենության փորձը, ան հաստատորեն կհավատա Հայկական դպրոցին գրթական արժեքներուն։ Պարոն Դավիթ Ուղուկասյան մասնակիտացած է դպրոցական հաստատություններու զարգացման և վերապատրաստման ասպարեզի մեջ, հատկապես հետաքրքրված է աշակերտին լավագույն պայմաններ ստեղծելու միջոցներով առավելագույն հաջողություններ ձեռք բերելու համար, հիմնականորեն կհետապնդե աշակերտին մտավոր, ընկերային, հուզական, ֆիզիկական և հոգևոր կարիքներուն զարգացումը։ Խորաբես կհավատա, որ այդ գարիքներու զարգացումը կարելի կլայրակորձել և բարելավել, երբ երեխան, ընտանիքը և դպրոցը համատեղ կաշխատին հնարավորինս դրական հարաբերություններով։ Որպես գրթական գործիչ և առաջնորդ, պարոն Ուղուկասյանի գաղափարները հիմնված են և ձևավորված են իր վարած պաշտոններու բերումով, որոնք արդյունքն են իր քերակույն ուսման, հոգեբանության, գրթական ծրագիրներու ստեղծման և գրթական հաստատություններու առաջնորդության մասնակիտություններով, հատկապես իր դասավանդած իրարությունները ուղեղի հետազոտության մասին, ճանաչողական գիտություն։ Հիմնադիրն է Դլիսյումի գրթական խորհրդատվության միավորին, որուն միջոցով պարոն Ուղուկասյանն իր գրթական փորձառությունը կդրամատրե ավելի լայն համայնքներու։ Իր փիլիսոփայական մոտեցումն ու աշխատանքը գմիավորեն գրթության, հոգեբանության, վարքագծային գիտության և այլ համապատասխան առարկաներու և փորձի կարևոր բացահայտումներ։ Խորհրդակցելով, դասավանդելով և վերապատրաստելով Լիսյումի միջոցով անհաջող պահանջված բանախոս է, որ ներկայացնե ազգային, պետական, մասնավոր, միջազգային դպրոցներ, դպրոցական գազմագերպություններ, բարձրագույն ուսումնական հաստատություններ և գիտաժողովներ։ Հայաստանի Հանրապետության գրթության և գիտության հրավերով ունեցած է ելույթներ, դասավանդություն և վերապատրաստումներ, որոնք հաջողությամբ բսակված են իրենց գործնական և կիրառելի բնույթին շնորհիվ։ Պարոն Ուղուկասյան եղած է նաև դասախոս UC Irvine, UC Riverside, Cal State San Diego և Fullerton համալսարաններուն մեջ։ Անդամ է Gifted and Talented Education, GATE, խորհրդատու մարմիններու և ուսուցիչներու պատրաստման վկայականներու ծրագրի UC Irvine-ի մեջ։ Անդամ է նաև Western Association of Schools and Colleges, միության իբրև վերագացու և գրթական ծրագրավորող և բազմաթիվ գրթական գազմագերպություններու Association for Supervision and Curriculum Development and the California Association for the Gifted գազմագերպություններու մեջ։ Ստացած է Distinguished Instructor Award բացառիկ դասավանդող վկայակիր UC Irvine համալսարանեն։ Անշուշտ այս բոլորը ասել է ետք, հստակ է, որ այսօրվան թեման գաբ ունի մանուկներուն և պադանիներուն հետ։ Այսօրվան սերունդը, որ կնկարագրվի իբրև անսահմանափակ սերունդ, Generation Unlimited։ Պարոն Ուղուկասյան, բոլորիս համար հայտնի է հարաճտիմության սլացող ընթացքը։ 21-րդ տարուն, մանավանդ COVID-ն վերջ, դպրոցական գրթությունը հաջող զարգացումի մեջ է, առցանց աղբյուրներու օգտագործությամբ։ Դասավանդության ձևերը փոխված են հիմնվելով աշակերտին մասնակցության և հետաքրքրության վրա։
Մանգավարժներն ավելի շատ կհամակորձակցին եւ ավելի արագ նորարարություններ կնեն։ Դպրոցին դեսչությունը ավելի դերեկացված է, քան նախկին ժամանակներուն։ Ուսանողները կգնան սորվիլ իրենց ուզած վայրը, ինչ որ ներկայիս սերունդը դարձուցած է անսահմանափակ եւ մեզ կստիպե փնտրել եւ դիրքորոշել այսօրվան երիտասարդության համայնապատկերը։ Ինչպես կբնութագրեք այսօրվան երիտասարդությունը համեմատելով անցյալին։ Ուրեմն գրգին շնորհակալ եմ այս արիթին համար։ Ուրեմն շատ մը բաներ նույնն են, ինչ որ անցյալին էին, նույն արիթները, նույն մարդահրավերները, սակայն այս սերունդը ունի ծևով մը նոր մարդահրավերներ, որովհետև այս սերունդը, երբ որ նայենք ուղեղը եւ ուշադրության վրա բահանջված բահերը, գտեսնենք, որ այս սերունդը ներառյալ մենք, իբրև չափահասներ, մեր ուշադրությունը կրավող բազմաթիվ բաներ կան մեր միջավայրին մեջ, ներառյալ այս փչիչային հերացայինը, որ անընդհատ մեր ուշադրությունը կկրավե։ Ուրեմն ուսուցումը կբահանչե գետրոնացում, իսկ աշխարը աբագետրոնացման աղբյուր դարձած է։ Ուրեմն այդ ձևով բոլորը լսած եք, վստահ եմ, attention deficit hyperactivity disorder, ADHD, ուրեմն նույնիսկ չափահասներու մեջ այդ ախտանշանները կտեսնենք, որովհետև իրենց ուշադրությունը կամ գետրոնացումը բահելու լուրջ դժվարություններ կան, անչուշտ առավելություններ ալ կան, այսինքն կարելի է դեղեցություններ շատ արագ գտնել առցանց միջոցով, բայց ադի չնշանակեր ճիշտ դեղեցություններն են, եւ դեղեցության արագությունը նույն չէ, ինչ որ իմաստությունը։ Ուրեմն այս միջավայրին մեջ կաշխատենք այսօր։ Շատ լավ, ուրեմն պայմաններն են փոխված, բայց մարդահրավերները նույնն են։ Ինչպես որ նշեցի, այո, ինչպես որ նշեցի ձեր գենսակրության մեջ, որ ինտու կհավատակ, որ կորձոններ կան երեխային կամ երիտասարդին հաջողության մեջ, որում մեջ կարևոր են ծնողքը, աշակերտը եւ ուսուցիչը, ասոնք կորձոններ են արդեն, որքան այս կորձոնները այսօր գտնան ասեցություն ունենալ երիտասարդներուն վրա, կգարձեք, որ այս պայմաններով, փչիչային հերացայիններու եւ տեխնոլոգիայի պայմաններով ծնողները կգրնան մեծ դեր խաղալ, եւ ինչ այսինքն ձեր գարձիկով ինչ պետք է անեն ծնողները, եթե անշուշտ շատ լավ եւ դերին հարցում է։ Ուրեմն ինչպես նշեցիք, որբեսի երիտասարդ մը լավ կազմավորվի, ուրեմն պետք ունի իր ընտանիքին, պետք ունի ինքն իրեն ուժերուն եւ թբրոցը միասին։ Եվ եթե ոևէ մեկը այդ երեքեն խախուտ է, կամ փացագայ է, կամ անգայուն է, դժվարություններ առաջ կգան։ Ուրեմն ծնողները շատ մեծ թեր կգադարեն, հրաշալի ծնող մը կճանչնայի, որուն երկու զավակները իսկապես թե հոգեպանորեն, թե իրենց ծառայության ոլորտներն ներս, թե իրենց արհեստավարժ դառնալը, մեկ հատ փաստաբան եղավ, մեկ հատ բժիշկ, բայց իբրև անց լավ էին, այս մայրը շատ քեղեցիկ ձևով գներգացներ, գսել որ երեխայի հաջողության համար երեք շերտեր կան, մեկ հատը երեխան է ինքը, երկրորդը ծնողն է եւ ինչ միջավայր, ծնող եւ ընտանիք, իսկ երրորդը թբրոցն է, եւ իր խոսքերով գսեր, որ եթե առաջին երկուքը չլան, երրորդը դժվար որ գարենա աստել, այսինքն այդ բաները պետք է ըլան, եւ անգերձորեն նույնիսկ ձնելեն առաջ, երբ երեխան արքանդի մեջ է, որոշ բաներ գլան, բայց իմ խոսքս հիմա ձնելեն յետք, ուրեմն այդ առաջին 5 տարիները երեխայի կյանքի մեջ շատ մեծ կորձոն թեր կգադարեն երեխայի աբակային, ուրեմն դան միջավայրը, իր ինչ ասեմ հոգեբանական միջավայրը, սկացումները շատ կարևոր են այդ տարիներուն, թբրոց կգան եւ կփացվի իրենց աշխարը,
որոշ չափով։ Ուրեմն ձնողներ դեսերեմ նույնիսկ այս օրերուն, որ սկանչելի նախ ասեմ, որ բացի եթե հոգեբանական հարց ունի, չգա ձնողը, որ գուզե, որ իր երեխան ցախողի, ինչպես որ չգա ուսուցիչ, բացի եթե հոգեբանական հարց ունի, որ գուզե ցախողեցնել աշակերտը։ Բոլորս կաշխատենք երեխայի, բադանի, աբակային համար։ Բայց երբեմն ձնողներ կան, որոնք այսին բոլորս հաստիարակության բետ ունենք։ Ձնողներ կան, որ երբեմն, երբ որ թբրոցը և ընդհանրապես ընկերությունը կփորձե իրենց ասել, օրինակ մի խմեք, թմրեցուցիչ մի առնեք, երբեմն ձնողներ կան, որ խմիչ կհրամցնեն իրենց զավակներուն։ Մենք կփորձենք հաստիարակել իրենք համեստորեն անշուշտ, որովհետև բացի օրենքեն դուրս ըլալու այս բաները, ուղեղի գազմավորման մեջ շատ մեծ թեր ունի։ Ինչ որ գբադահի ուղեղի կյանքին մեջ գանուխ տարիքին, շատ ավելի մեծ աստեցություն կամ հետևանք կամ արդյունք կունենա վերջը։ Ուրեմն ձնողները մեծ աստեցություն ունին, և մեր մոտեցումը, իմ ընդհանուր մոտեցումը, որ պիտի հաստիարակենք զավակը, մենք մեզի պիտի հաստիարակենք ուսուցիչներուն և ձնողներուն, որպեսի բոլորս նույն ուղղությամբ աշխատենք։ Շնորհակալ եմ, արդեն դուք անդրադարձաք հաջորդ հարցումից, վտանգները, որոնք կշրջապատեն այսօրվան աշակերտներուն, մանավանդ որ ինչպես որ ասի, ամեն ինչ ավելի արագ հասանելի է, և գիտությունը, և գիտելիքը արագ հասանելի է, և վտանգը նույնիսկ այսօր գրնան հերացայնով հրաման տալ, պատվիրել գարտնուփաներ, և դուն կհասնի, և շատ կլսենք պատմություններ, թե ինչպես ձնողքը նույնիսկ դեղյակ չէ, թե իր քարտը տրամադան հաշիվը կործածելով դեղյակ չէ նույնիսկ, որ իր զավակը ինչ պատվիրած է և ինչ ստացած է։ Ուրեմն այս վտանգները ամեն տեղ են, և թբրոցը մեծ տեր ունի, այո, բայց թբրոցը մեկ հանգրվան մնե մարդուն կյանքեն, այսինքն 12 տարին, բայց մարդը ավելի երկար գաբրի, ուրեմն 12 տարի են վերջ, թբրոցը անանգ լավ կործ պետք է ըրածլա, այսին այդպիսի հաստիարակած պետք է ըլա երիտասարդին, որ երբ որ դուրս ելե կամ ավարտե, պատրաստ ըլա մույս մարդահրավերներուն։ Եվ ես գիտեմ, արդեն ես ձեզ հետ կաշխատեմ, գիտեմ, որ դպրոցները, մանավանդ հայկական դպրոցները առաջ կգարնեն այսպիսի վտանգներուն, գրնակ բացատրություններ տալ այդոր մասին։ Այո, անշուշտ։ Շատ անգամ, ինչպես ասի, համակորձակցությամբ ձնողները և ընտանիքներուն հետ կփորձենք, վերջի վերջո օրվա մեջ 8 ժամ մոտավորապես մեր հետն են աշակերտները, և իսկապես ոչ միայն կարևոր է, էական է, որ միասնապար աշխատենք։ Շատ անգամ թբրոցներու մեջ մարդիկ հետևյալ ձևով գտիդեն, որ մեկ կողմը թբրոցն է, մյուս կողմը ձնողներն են, և երբեք այդպես չեմ դիտեր, ես իբրև աշխատագիծ կտեսնեմ իրենք, partner, որպեսի մենք լավագույն ձևով փորձենք հասնել երեխայի պետքերուն, և որոշ վարժարաններու մեջ, օրինակ 18 ամիս են, մինչև 18 տարեկան մեր մոտն են, ուրեմն արիտները բազմաթիվ են, ուր գրնանք բարի աստեցություն ունենալ իրենց վրա։ Ուրեմն ճիշտ է, հիմա որ թերահաս բարը երբեմն կկործածվի adolescence-ի համար, ես բադանի կսիրեմ կործածել, թերահաս որոշ այսպես ժխտական բան ունի, որ թեր չէ հասած, թերի է իր զարգացումը, ասի բնական ժամանակաշրջան է մարդ էակի կյանքին մեջ, ուր այլևս բադանին կսկսի հարաբերիլ իր շրջապատին հետ, իր թասընկերներուն հետ, իր դարեկից ընկերներուն հետ, և ձնողները քիչմը նվազ աստեցություն կունենան իրենց վրա, և ադի բնական է, կտեսնենք ադի ոչ միայն մարդ էակին մեջ, կտեսնենք կենդանիներու մեջ նույնիսկ, որ որոշ դարիքի որ հասնին, արդեն իրենք կսկսին իրարու հետ հավաքվիլ,
եւ այդ աստեցությունը իրար վրա եւ ինչպես էսի փնականը վատ բանը չէ ադիգա որովհետեւ գբադրաստվին յանքի հաջորդ հանգրվանին որն է իրենց դունը ցկել եւ երթալ աշխարհ բդդիլ եւ իրենք ընդանիք գազմեն Այո, շատ ճիշտ է, ուրեմն ինչ որ քաղեցի ձեր խոսքերն աշակերտներուն հետ, երբ որ իբրև partner գվարվինք, իրենք ալբադասխանալու կսկան եւ կսկան որ ուսուցիչս ինձի կտեսնե, կնկատե, ուրեմն ես պետք է իրեն զարմացնեմ, կամ պետք է դպավորեմ։ Եվ անիգա մեծ խթան գլա, կխթանե իրենց որպեսի ավելի աշխատին։ Եվ եթե կարելի ասալ ասեմ Ամենքս գիտենք ASCII, բայց մարդ էյագ է այս երեխան, այս մադանին, արարգա չէ, այսինքն մեկ անցմն է, աբրող շնչող անցմն է, որ ունի հույսեր, ունի վախեր, ունի երազանքներ, եւ երբ որ գփորձենք իրենց վրա աստեցություն կորձել, առանց իրենք զիրենք նկատի ունենալու, առանց ստիպելու, այո, ուրեմն պետք է գիտանք, որ մենք իրենց պետք է ուժ տանք, որպեսզի իրենք իրենց կարավարեն, ոչ թե միշտ չափահասները իրենց հրամանդան բանմանելու կամ հրահանգներ տան, որպեսզի իրենք ճիշտ ձևով մոդենան աշխարհին, ճիշտ մոդենան կյանքին եւ կարենան ճիշտ որոշումներ առնել եւ անգերզորեն գհիացնեն ինձ, երբ որ այդ արիթը գուտանք իրենց, որպեսի իրենք հաջողին բանիմը մեջ, որպեսի իրենք ցայն ունենան, ոչ միայն գզարմացնեն, գհիացնեն երբեմն։ Շատ ճիշտ եք, ուրեմն հիմա դուք արդեն համեմատություն ունեք անցյալին եւ այսօրվան միջև, պետք չէ ենթարկել աշակերտին, այլ պետք է իրեն հետ ճիշտ համասարձ չափով համակորձակցել։ Դերթոցիկին օրերը վերջացած են, հիմա դարբեր է եւ ասիգա արիթ կնձայ է երիտասարդին ոչ թե միայն ճիշտ աշխատելու, այլ նաեւ հզորանալու։ Իսկ ծնող ինձ շատ հետաքրքիր է այն պահը, որ դուք ասացիք ծնողների հետ համագործակցում ենք, որը անշուշտ շատ կարևոր է։ Իսկ ծնողների հետ համագործակցելը դպրոցի պլանի մեջ է մտնում, թե պարզապես եթե ինչ-որ դժգոհություն կա ծնողի հետ այն ժամանակ աշխատում եք, թե նախապես ծնողի հետ համագործակցելով երեխային դաստիարակելու պայմաններ են դրված, ինչպիսին է, եթե կարելի մի փոքր ավելի մանրամասն։ Նորից շատ լավ հարցում է, որովհետև մենք աշխատում ենք սկզբից պայմաններ ստեղծել, որպեսի չսպասենք, որ երեխան սխալ բանանի։ Այսինքն երեխաները սխալներ պիտի գործեն միշտ, պատանիները միշտ պիտի գործեն սխալներ, մենք էլ ենք սխալ գործում, բայց մենք փորձում ենք առաջ կառնել հետևյալ ձևով, ինչպես որ ուսուցիչների համար վերապատրաստման աշխատանքներ ենք տանում, նաև աշխատանիստներ են տեղի ունենում ծնողների համար։ Առաջինը կատարեցինք արդեն, եւ տարվան ընթացքին եւ տարիների ընթացքում պիտի շարունակենք այդ աշխատանքը, որպեսզի ծնողներն էլ լավատեղյակ լինեն, հետո նաև աշխատում ենք ուղակի աշակերտի հետ, որ ինքը կարողանա ինքզինքը հասկանալ, եւ աշխատում ենք մեր վրա միշտ, այսինքն Անգլերենը ասում են a work in progress։ Անշուշտ բայ իսկ Նարուտին իսկ երբ որ մի բան պատահեց, մեր մոտեցումը շատ խիստ կարևոր դեր է կատարում, որ այդ երեխան բացվի եւ աճի կամ այսպես ինքսինքը անկարևոր տեղ տա, այսինքն ուզում ենք որ աշակերտը նույնիսկ երբ որ պետք է մի ձևով հետևանք ստանա, բայց ուզում ենք դրանից ինքը աճի։ Այո։ Ես պարզապես հիացած եմ ձեր պատասխանով, քիչ եմ ունում, ես էլ ձեր դպրոց կամ նորից սովորելու, այսինքն հիանալի մոտեցում է եւ այդ առումով մեր հերոստատիտողներին որևէ, ասենք ձեր դպրոցում ժամանող աշակերտների մասն է խոսքը, չէ՞։ Իսկ այդ առումով այն ծնողները, ովքեր ձեր դպրոցի ծնողները չեն եւ պարզապես մեզ դիտում են, ինչ որ մի բան կա, որ կարող ենք իրենց ասել, որ կարող են այսօրվա այս ինտերվյուից ինչ որ օգուտ քաղեն։ Շնորհակալ եմ։ Անշուշտ նույն բաները, որ ասացինք դպրոցում, նույնն է տանը մեջ, բայց շատ անգամ նորից եմ ասում, ծնողներ
հրաշալի գործ են տանում, բայց երեխան պիտի իմանա, որ իսկապես իրենք կենտրոնական տեղ ունեն իրենց ընտանիքի կյանքում։ Հիմա կյանքը, վերադառնալով ձեր հարցումին, այնքան արագացել է կյանքը, որ հազիվ հազ հասնում ենք ամեն ինչին, եւ շատ անգամ չասեմ, որ անտեսվում է երեխան, բայց ասում ենք նստիր դասերը տարա, 10 րոպեից պիտի ճաշենք, սենյակը տկնա, բայց երեխան, երբ որ չստանա այդ շփումը ծնողի հետ, մի բան պակաս է զգում, նույնիսկ եթե չարտահայտվի այդպես։ Ուրեմն ծնողներին շատ անգամ ասում եմ, նույնիսկ ժամացույց դիր, timer, 15 րոպե, ուր ոչ հեռախոսիդ պիտի նայես, ոչ խոսակցություն պիտի ունենաս ուրիշի հետ, ոչ հեռատեսիլ, ոչ համակարգիչ, ոչ հեռախոս, միայն դու եւ երեխատ, քայլեցեք միասին դուրսը, մարզան կարեք դուրսը բնության մեջ, բայց շատ կարևոր է այդ կապը հաստատել, որովհետեւ անգամ որ այդ կապը հաստատվեց, երեխան արդեն ավելի վստահում է ծնողին եւ կբացվի ծնողին, երբ որ դժվարության մեջ լինի, փոխանակ թաքուն պահելու իր դժվարությունները։ Շատ բարի։ Եվ այսպիսով ընտանիքը գաբրի, այսինքն երբ ընտանիքի անդամները իրար հետ շփում կունենան, ուրեմն որակավոր, quality time, որ գսենք, որակավոր հիշադակներ եւ բահեր կունենան իրար հետ, այդպիսով է, որ զորավոր կմնան մինչև վերջ։ Ինչպես որ դուք արդահայտվեցաք, պարոն Ուկասյան, ինչ որ ըստիք կհզորացնե աշակերտին եւ սերունդին, սերունդը հզորացնելով մեր երդաստարտությունն է, որ կներկայացնե մարդկության աճի եւ մտավորական ներուժի հնարավորությունը, եւ կարելի է հմտացնել եւ զորացնել դրական եւ նորարար գաղափարներով, որոնք կգրնան աշխարհը փոխել։ Երդաստարտությունը ինչպես գրնա փոփոխության ենթարկել աշխարհի համար, ավանդ մեր քաղուտը, խոսենք մեր քաղուտի մասին կամ մեր երդաստարտության մասին։ Հիմա երբ որ գնայեմ մեր երիտասարդներուն այսօր Արցախի եւ հայրենիքի ողբերգական վիճակը, իսկապես իրենք առաջաթեմ դեղ կգրավեն, իրենք կհուզվին, իրենք կմտահոգվին, բայց ավելի կարևորը քորձի կլծվին, իրենք կուզեն քորձի լծվին, իրենք կուզեն հագուստ հավաքել, տրամ հավաքել, կուզեն տեսնել, որ իրենց չանքերը արդյունք պիտի ունենան։ Ուրեմն երբ որ դանք իրենց այդ արիթը, որ իրենք առաջնորդ ըլան, իրենք առաջնորդ կդառնան, բայց միշտ մեզի լսելով կամ մեր հրահանգներուն մտի կնելով, իրենք չեն զարքանար։ Ուրեմն փոխանակ ասելու իրենց, այսպես պիտի ենեք, այնպես պիտի ենեք, պետք է հարցնենք իրենց, ինչ կգարձեք պետք է անենք, եւ այս երկխոսության ընթացքին եւ մենք եւ իրենք կզարքանան։ Այո, շատ ճիշտ եք, եւ այս խանդավառությամբ թարմ հերանգարներով եւ ստեղծագործ լուծումներով գրնան դրական փոփոխություններ եւ նույնիսկ հրաշքներ կդարել զանազան ոլորտներենես, եւ մենք մեր աշակերտներուն հետ անցյալ շաբաթ հանդիպումը ունեցանք, եւ իրենք իսկապես հետաքրքրված էին եւ արդահայտեցին իրենց գաղափարները, որ մեծ տպավորություն ցկեց հերուստատի դողներուն, մենք շատ լավ գարձիկներ լսեցինք անոր մասին։ Շատ բարդենք իրենց մոտ, շատ։ Այո, եւ արդեն աստեցություններ ունենան նաեւ հասարակության վրա, այսինքն կարելի է իրագործել փոխանցակալից բարեփոխումներու ընթացքը, որ գրնա օգնել նույնիսկ քաղուտեն դուրս Հայաստանին, կամ նույնիսկ քաղուտեն, այսինքն քաղաքի մեջ ոչ հայկական շրջաններուն մեջ, վերջի վերջո իրենք քաղաքացի են, Ամերիկայի քաղաքացի են, եւ իրենք ալ իրենց իրավունքները ունին քաղուտին մեջ ներգայանալու, ցայն բարձրացնելու եւ փոփոխություններու ենթարկելու։ Մենք հայկական դպրոցները կպատրաստենք մեր աշակերտները այդ ճանապարհորդության։ Գուսամ որոշ չափով եւ ավելիով, այսինքն ժամանակի հոլովույթով կգարձենք, որ ավելիով, որովհետեւ գիտեք շատ անգամ, երբ որ մտածենք մեր թվրոցական դարիներուն եւ սերունդներ առաջ, բիդակ կթրվեր աշակերտի վրա, այս մեկը խելացի է, այս մեկը ձույլ է, այս մեկը չար է, բայց երբ որ իրենց արիտ տանք, փարիք կործելու կամ օգնելու,
գտեսնես, որ իրենց հոգին գազնվանա, եւ արդեն իրենք զիրենք դարբեր աչքով գտիդեն, եւ պիտի ուզենան փարի կնել աշխատի մեջ։ Հիմա չեմ ասել, որ անմիջապես գլա, բայց իրենց գազմավորման մեջ շատ կարևոր է, որ այդ արիտները դրվին իրենց, փոխանակ բիդակ տնելու, արիտ տանք իրենց, որպեսի փարի կգործեն աշխարի մեջ, որպեսի աշխարը զիրենք դիտելով կնահատեն եւ իրենք կազնվանան։ Եվ այս դպրոցի սահմաններեն դուրսն է, այսինքն այսիկա խոսքը ուղված է քաղուցի ներկայացուցիչներուն, եկեղեցիներուն, ագումբներուն, ինչպես բազմաթիվ գազմագերբություններ կան, կլաբս, չէ՞, որոնց աշակերտները կմասնակցեն, մեր հայ քաղուտեն դուրս նաև փարիկ կգործեն։ Այո։ Մինչ Սևան դուք ձեր հաջորդ հարցը կհարցնեք, ինձ հետաքրքիր էր այդ ուշադրության ADHD-ի պահը, ինձ համար շատ հետաքրքիր է, ես անձամբ նույնպես կարծում եմ, ինձ մոտ էլ դրա արտահայտությունը կա, և ինչքան ուսումնասիրում եմ, ընդհանրապես entrepreneurs, հա, business անձին մեծ մասը ունեն այդ ուշադրության խնդրի, և ինչ-որ մի ձևով նրանց մոտ ավելի լավ է ստացվում business ստեղծել և նորարարություններ անել։ Այս առումով արդյոք դպրոցում այդ խնդրին ինչպես ենք մոտենում, որպես մի բան, որ պետք է երեխայի մոտ ճշտենք, թե ինչպես ասեցիք, թողնենք ինքնարտահայտվեն և տեսնենք, թե ինչ կարող են անել, բարիք գործելու կամ ընդհանրապես իրենք իրենց արտահայտելու առումով, ինչ կարող եք ասեք այդ առումով։ Նորից շատ լավ հարցում, Եվ պիտի ասեմ, այսինքն եթե որ, օրինակ, եթե դպրոցական միջավայրը չլիներ այնպիսի տեղ, ուր մի սենյակի մեջ պիտի նստեն 50 րոպե և դաշտում լիներ, օրինակի համար, երևի շատ անգամ չէր զգար, որ մեկը ուշադրության պակաս ունի, բայց քանի որ մենք ստիպում ենք դպրոց, ոչ թե մենք, այսինքն ընդհանրապես, որ նստեն մի տեղ և լսեն, մտիկանեն, ուրեմն դրսևորվում են այդ բաները, որ տեսնում ենք ուշադրության պակասին։ Ուրեմն եթե մի տեղ հասնի, որ իսկապես ազդում է երեխայի աճին, պետք է առաջ կառնել անպայման, որովհետև շատ անգամ ինչ են անում, անգլերենով ասում են self-medication, կգտնեն կամ թմրեցուցիչներ կամ ուրիշ ձևով, որ հանգստացնեն, օրինակ նախքան այս ախտաճանաչումները լինելը, տեսել ենք մեր մեծերին մեջ, օրինակ արտակարգ շատ սուրճ խմել, ծխել, սրանք ուշադրություն կամ կենտրոնացումին ազդեցություն ունեն, so it makes them feel more focused, so it's self-medication, բայց հիմա անշուշտ կան ոչ օրինավոր նաև նյութեր, որ առնում են, բայց ձեր խոսքին հետևելով ասեմ, որ որոշ, ինչ ասեմ, գործեր կան, որոշ աշխատանքներ կան, որոնց համար մեկը, որին ուշադրությունը, որ մեկը չի կարող ուշադրությունը երկար պահել, այսինքն գործեր կան իրենց համար, օրինակ commission sales, այսինքն մի բան ծախելու և դու վարձադրվում ես քո ծախածին հիման վրա, ուրեմն այդպիսի, և ասեմ, որ կենտրոնացումի պակասը, ADHD-ը, որ ասում ենք, իրենք կարողանում են կենտրոնանալ, իսկապես կարող են, բայց պետք է իրենց սիրած բանը լինի, այո, և կարող եմ սրա գիտության մասին խոսել, բայց երևի մի ժամ կտևի, չեմ կարող այդքան ժամանակ տրամադրել դրան, բայց օրինակ, եթե օրինակ բժիշկ պիտի լինես, ուրեմն շտապօգնության ոլորտում եթե աշխատես, emergency room doctors, ինչու, որովհետև ուշադրությունը պետք է այստեղից, այստեղ, այստեղից, այստեղ շատ արագ, ուրեմն մեկը, որ ADHD ունենա, կարող է օրինակ emergency room բժիշկ լինել, ուր երկարատև այսպես ուշադրություն չի ուզում, չի պահանջում, և ասեմ, որ խելացության հետ կապ չունի ADHD-ն, սկան չէ, հանճարեղ մարդիկ կան, որ ADHD ունեն, կամ stunt pilot, կամ
test pilot, stuntman, այսպիսի բաներ, ուր պետք է շատ արագ մտածես եւ նույն բանով չես զբաղվում։ Օրինակ, չեմ պատկերացնում, որ մեկը որ ADHD ունենա, պիտի ուզենա օրինակ հաշվապահ լինել, նստած թիվերով զբաղվել։ Ուրեմն ամեն տեղ, այսինքն առիթ կունենան իրենց բնատուր հատկությունները օգտագործելու ճշտողությամբ։ Օքեյ, շատ բարի, շատ հետաքրքիր կլինի այդ մասին ավելի շատ խոսել, բայց հիմա ավելի հետաքրքիր նյութ մգա, որ Բարոն Ուգասյանը մասնակցած է անորմով եւ ես առիթ ունեցած եմ ձեր աշխատանոցներեն մեկում ներգալալ բադանիներու մտածելագերբին ձեր գդարած հետազոտությունը ուղեղի մասին։ Սա դա կրկրական է, որ ուսուցիչ մը կամ ծնող մը նույնիսկ հասկանա, թե բադանին ինչու այդպիսի որոշումներ կարնե եւ այդպես կվարվի։ Կարելի է մեր հեռուստատիդոներուն բացադրել ադոր մասին։ Շատ կարճ, շատ հագիր ձևով։ Նախ ասեմ, որ հետազոտությունները ես կթարգմանեմ ուսուցիչներու համար, ծնողներու համար, ընդհանրապես եւ աշակերտներուն համար։ Ուրեմն շատ նոփաներ կբադահին, այսինքն երբ որ արփունքի կհասնի, մոդավորաբես 10 տարեկան աղջիկներուն համար, մոդավորաբես 12 տարեկան տղաց համար փաներ կբադահին, թե մարմնին, թե ուղեղին, ուղեղանշուշտ մաս կկազմի մարմնին, թե հոգեպանորեն, թե ընկերային, ուրեմն որոշ փաներ, այսինքն հորմոններու հետ կապ ունի, որոշ փաներ հորմոններու հետ կապ չունի, բայց երբ որ նայես զարգացումը, ուղեղի զարգացումը կյանքի ընթացքին, այսինքն ծնել են, նորեն չեմ ասել արքանդի մեջ, հոն շատ մեծ փոփոխություններ կան, բայց ծնել են մինչև բադանություն, չափահաս, ձերություն եւ վերջի վերջո մահ, ահագին փոփոխություններ կան, որ կբադային ուղեղի մեջ, ամենեն մեծ փոփոխությունները գնան այդ ծնունդեն մինչև մի քանի տարի վերջ, իսկ երկրորդ հանքրվանը բադանի տարիներն են, adolescence։ Ուրեմն շատ նոփաներ կբադահին, բայց գվերա գազմագերբվի ուղեղը այս տարիներուն, եւ հատկապես կուզեմ կենտրոնանալ այս բաժինը, it's called the frontal lobes, ուր ձրակիրներ կգազմենք, ուր վերացական բաներու մասին կմտածենք, եւ այլն, եւ քիչ մը բարձացված սկսեմ, որովհետեւ երկար կդեվ այս բացադրություն տալը։ Ուրեմն նաեւ այդ տարիքին, ինչպես ասի, փորձեր գնեմ, այլազան փորձեր չափելու համար, տեսնելու համար, թե իրենց կարողությունները ինչ են, այդ տարիքին շատերը անմահ կսկան, invincible։ Ուրեմն նույնիսկ ապահովակրության ընկերությունները կճանչնանադիկա, եթե 25 տարեկան չես, օդո չեն վարձեր քեզի, որովհետև գիտեն, որ այդ տարիքեն վար կրնաս արգածախ ընտրություններ անել, որ 70 տարեկան բեգը հավանաբար չնե։ Այո, ուրեմն երբ որ երեխա ունենք, որ նոր օրինակ քայլելու կսկսի, վտանգավոր է, չէ՞, առաջին քայլերը, ուրեմն ինչ կնենք իբրև ծնող, չենք ասել երեխային չպիտի քալես, պիտի գաբեմ քեզի, ինչ կնենք, օրինակ գոդրվող, փշրվող, սուր բաներ կհանենք իրենց միջավայրեն, ճիշտ է, էլեկտրական աղբյուրները կփակենք, որ չցավցնեն իրենց իրենք, թրները, որոնք գրան վտանգավոր ըլալ, կղբանք կտնենք իրենց վրա եւ գցկենք, որ երեխան իր աշխարհը տեսնե եւ փորձե իր շուրջը։ Ուրեմն երբ որ բադանի դարիները գուքան, գրգին այդ ինչ ասեմ, գրգին այդ բաները գնորոգվին, բայց այս անգամ ոչ թե միայն ֆիզիկական աշխարհի մեջ, ընկերային աշխարհի մեջ։ Ուրեմն պիտի փորձեն, they're going to take risks, եւ իբրև ծնող չի պիտի ասենք իրենց, չի պիտի երթաս, չի պիտի անես, չի պիտի քալես, բայց պիտի միջավայր մստեղծենք, որ գրնան ցախողիլ, ցախողիլ, եւ ասեմ, որ ցախողությունը երբեմն մեր լավագույն ուսուցիչն է։ Այո, չպիտի վախնանք ցախողությունները, պետք է գիտանք, որ ամեն անգամ, որ ցախողինք, ավելի կմոդենանք մեր նվադագին։ Ուրեմն
ինչ պետք է անենք այս բարակային, պետք է արիտ դանք, որպեսզի այդ փորձերը ունեն, բայց մեր գրծածին չափ աբահով միջավայրի մեջ, ուրեմն մարզական խաղերը այդ թերը կգադարեն, թերասանությունը. So you're taking risks, but you have Աբահով risk. Այո, ուրեմն արիտ պիտի դանք, որ այսպես փորձեր ունեն, բայց աբահով միջավայրի մեջ. Այլապես պիտի փորձեն անաբահով միջավայրի մեջ. Այսինքն պետք է բարբվին ուղղակի էներգի ունին եւ ադիգա պետք է ծևով մը բարբեն թուրստապեն որպեսի հանգստանան։ Բայց ժամանակին երեխաները անշուշտ այս պայմաններով չէին հասակարնել եւ շատ հաճախ կլսենք մեր մեծերեն, որ մենք ալ երեխա էինք, մենք այս ծևերով չմեծանք եւ նայեցեք ինչ լավ մարդիկ ենք հիմա, այս խոսակցությունը ուրգեք ու կա եւ ինչպես կրնանք բացատրել, ինչ է դարբերությունը։ Շատ հաճախ, երբ որ հարցնեք իրենց, որոշ բաներ ըրած են իրենց երիտասարդության օրերում, որ վերջը կվերհիշեն, բայց անշուշտ այդ նույն արիտները չունեին կամ քորձիկները չունեին ընելու, բայց գիտես, որ օրինակ երբեմն գերթային քախնի գծխեին կամ գխմեին կամ փանը գկողնային, հավանաբար շատերը ըրած են, բայց ինչպես էսի աշխարհը շատ բացվեցավ, այսինքն ամեն ինչ դրամատրելի է հիմա այս մադանիներուն եւ նույնիսկ վստիկներուն, օրինակ իմ հայացողությամբ երեխամը բացարձակ կարիք պետ չունի բջիջային հեռացանի, smartphone, բացարձակ մինչեւ որ տարիքը, ուրեմն նախ ասեմ, որ առաջին երկու տարիներուն կյանքի քրեթե բացարձակ, այսպես there should be no major screen interaction, որովհետև ուղեղը կգազմավորվի այդ տարիներուն եւ երեխան պետք է բոլոր սկայրանները կործացե, եւ երբեմն մարդիկ համագարկիչ կամ հերացան գտնեն երեխային առջև, որպեսի երեխան սպահվի, այո։ Հետո երեխան, որ աջի, կամաց, այսինքն չենք կրնար բահվեդիլ, որովհետև ահակին առավելություններ ունի արհեստակի դությունը. There are wonderful opportunities that technology gives. Բայց առաջին հերթին այդ բաները, որ մարդկային են, պիտի կազմավորվին, ուրեմն երբ որ թարնանք նորեն տեխնոլոգիան արհեստագիտության, ես անգեղձորեն առաջին մի քանի տարիներուն կյանքի չպետք է ունենան, հետո կամաց կարելի է փորձ ունեն անշուշտ հսկողության տակ, եւ վերջի վերջո նույնիսկ չափահասները, երբ որ օրինակ մեկ ժամ է ավելի սպահին, արդեն որոշ հետևանքներ կունենա։ Շատ բարի, շատ շնորհակալ ենք։ Կգարձեմ, որ ասիկա հիմա վերջին հարցումը պիտի ուղեմ ցեզի, որովհետև կարձես ժամանակը կմոտենա, պիտի գաբեմ հայության հետ դարձյալ, քանի որ մենք այստեղ ենք, որովհետև հայ ենք վերջի վերջո։ Մեր երդասարտները եւ աշակերները ընդհանրապես շատ լայն սրդով գնդունին իրենց ինքնությունը եւ իրենց կրծածին չափ կմասնակցին իրենց ցևերով, յուրաքանչյուրը իր գարիքին համեմատ, բայց կնկատեմ վերջերս, որ հայը լալը բերմը բեչելա բերչե, բայց հայը լալը ծյուրին չէ, եւ մանավանդ այսօրվան երիտասարդության համար ալ ավելի դժվար է, մարդահրավերները շատ են, բացի տեխնոլոգիի արցանց եւ այլն, մարդահրավերները շատ են, գոյատևման համար շատ աշխատանք պետք է դանել, առավել հայը լալու համար աշխատանք պետք է դանել, վերջերս դեպքերը որտեղի ունենան մեծ ասեցություն ունին երիտասարդներուն վրա, չենք ուզեր, որ մեր երիտասարդները ընկճին կամ ետ երթան, ինչ կմտածեք այսօր մասին, գանցնի ձեր միտքեն այսպիսի նյութը, դուք ա երեխա ունիք, մենք ալ ունինք, այսինքն չեմ գիտեր, մտահոգիչ է, ինձի համար մտահոգիչ է, եւ ես իսկապես գուզեմ առողջ հայ երիտասարդություն տեսնել աբակային, որտեղ ինչպես որ ասիկ իրենք
իրենք պիտի հանցն առնեն, իրենք պիտի առնեն ղեկը աբակային։ Ինչ պետք է անենք, ինչպես վարվինք հետերնին այս օրերուն։ Ուրեմն նորեն շատ լավ հարցում է եւ բարդ հարցում է, կամ պատասխանը բարդ է եւ բարդ է եւ Թյուրին է։ Այն իմաստով, որ անգլերենով գսվի generational trauma, սերունդ-թե սերունդ փոխանցված այդ աղետ ապրած մարդիկ հաջորդ սերունդին, որ ականատես չեն եղած, փոխանցած են հաջորդ սերունդին եւ հաջորդ սերունդին եւ հաջորդ սերունդին։ Ուրեմն ես իմ ընդհանուր մոտեցումս կոյադևել չէ, այլ ձաղգիլ։ Ուրեմն կոյադևելը կնշանակե պիտի մնաս եղածիդ, պես պիտի բահես եղածը, իսկ ձաղգիլը կնշանակե արդեն ադի ընդունված է, մենք առաջ պիտի երթանք։ Հիմա հայերը ինչպես ապրած են թարեր առանց պետականության, ուրեմն հունարեն պարմգա զենոֆոբիա, այսինքն օդարներեն վախ, ուրեմն հայերը մնացել են ինքն իրենց մեջ, հաջախ շրջապատված մարդոցմով, որոնք կուզեն ոչնչացնել իրենք, եւ բահած են իրենց ինքնությունը այդ ձևով՝ լեզու, մշակույթ, ամուսնություն, այս ամենը։ Ուրեմն ներգաղթիրները Հայաստանի մեջ, Արցախի մեջ իսկապես ծանր կշրեն բոլորիս վրա, եւ երբեմն կմտածեմ, օրինակ իմ արմատներուս մասին, թե կամ դիկնոջս ծնողած արմատներուն մասին, ինչեր դեսեր են կյանքի մեջ, բայց ուր որ կացեր են, հիմներ են, շիներ են, զարգեցուցեր են, եւ հիմա մենք այդ հանգրվանի մեջ ենք, ուր չենք հավատար մեր տեսածը, եւ հոգեպանորեն գաստ է մեր վրա։ Ուրեմն այս սերունդը պետ չէ ըսկա անհույս եւ անուրժ, եւ ադոր համար քորձիկը լծվին, քորձիկը լծվին, որպեսի դեսնան, որ իրենք աստեցություն ունին դեղմը։ Այո, բայց ասիգա հետաքրքրվող սերունդին համար է, բայց գարկ բոլոր երիտասարդությունը չէ, որ ակտիվ է եւ մասնակցություն կբերե քաղուցին մեջ։ Խոսքը այն խումբին է, որ չուզեր մաս կազմել, հետաքրքրված չէ, կամ չուզեր ղեկը առնել, կամ չուզեր մասնակցել, կամ նույնիսկ ձեռնարկները, որ իրենց համար կգազմագերվին, գնալ հավանաբար հետաքրքրական չէ իրենց համար։ Անոնց հետ ինչպես վարվին, մեղացրենք, այվանենք, թե ցկենք իրենց ուզածին պես աշխատին, ինչպես գրավենք իրենց կոնե մնան հայ, կարևոր չէ իրենց մասին, ինչպես ներգրավենք մասնակցելու քաղուտի մեջ դեղի ունեցած ձեռնարկներուն կամ նախ այբանելը, մեղատրելը ավելի պիտի հերացնես իրենք, պետք է ներգրավին, եւ հարց կարելի հարցնել իրենց, ինչ ցևով կրնակ օգտագարելալ, փոխանակելու ինչու օգտագար չեք, թուք ինչ ձևով գնաք օգտագարելալ, թող ամենն բզդիկ կաթիլը ըլա, կաթիլները լիճ եւ ձով կստեղծեն, կաթիլ առ կաթիլ, եւ ճիշտ է, շատ ավելի թյուրին է բոլորովին անդասել, այսինքն ոչ կմտածես այդ մասին, թունքո կյանքիդ մասին կմտածես, ուրեմն այդ այբանելը կամ քնաթադելը դեղմը չհասնիր, պիտի համայենք իրենք, որպեսզի պիտի հրաբուրենք, ոչ թե մայք, դա հրաբուրենք, որպեսի օրմը կացած է ծնողներու խումբի հետ խոսելու, մարդը անգլերենով հարցուց ինձ, how do you force the kids to speak Armenian? I see you don't force them to speak Armenian, you make them want to speak Armenian. Exactly. Yeah, դեստեն որ հայրեն խոսիլը կամ քրելը կամ գարթալը միջոց է, ոչ թե նպատակ, որովհետև եթե միայն նպատակը լա, պիտիսեն ինչու, բայց եթե նամակ մը կրեն ընտանիքի մը Հայաստան, որ դեղահանված է Արցախեն, կտեսնեն, որ աստեցություն ունի այդ նամակը եւ իրենց աշխատանքը աստեցություն ունի, եւ կարծեմ լավագույն ձևը, այսինքն եթե շատ բարձ ձևով կարենամ բացատրել, ուրիշ բաներ ալգան, բայց ժամանակը մեր սահմանափակում։ Շատ շնորհակալ եմ, ես կխորիմ, որ եւ իսկապես մենք պետք է գենթանի օրինակ ըլանք իրենց, որովհետեւ մեզ գտիդեն եւ մեր խոսքերեն ավելի մեր արարքները կտեսնեն, եւ մեր արարքները եւ մեր քորձերը պետք է համապատասխան լինեն, այլապես
չեն հավատար մեզի եւ մեր ըրացնեն։ Շատ ճիշտ, շատ բարի։ Ինձ նորեն գտվի անոնք, որոնք հետաքրքրված չեն, օրը օրանց պիտի հետաքրքրվեն անպայման, իրենք պետք է աշխատին, որ առողջ, ամենանշան, ամեն լավը հոգեպես առողջ եւ քաղուտին մեջ վերջի վերջո անգախ անցեր դառնան, որպեսզի վերջի վերջո գտնան սադարգանքն իլ քաղուտին եւ ընտանիքին եւ մաս կգազմեն։ Այսինքն պետք չէ որ արագորեն իրենց մե արդյունքները սպասենք, կամ պետք չէ որ մենք մեր մադը շարժելով մեր ուզածը իրենք կնեն, այդպեսի ակնկալություններ չունենանք։ Այո։ Եվ ատկե ավելի նույնիսկ, այսինքն երբեմն գսվեր, հիմա ոչ այդքան, օրինակ անգլերեն մի խոսիր, միայն հայերեն խոսիր, բայց գուզենք որ իրենք այս ընկերության մեջ զարգանան, որպեսի եւ այստեղ եւ իրենց հայկաղութին, հայրենիքին ներկայացնեն, այո։ Կերեք շատ անգամ գսվի Ամերիկան, it's a melting pot, որ գլուծվին մարդիկ, ես ավելի գտիդեմ իբրև խճաբատկեր, որ ամեն մարդ, ամեն ազգ որոշ քերեցկություն գտել է եւ հարստություն, եւ հայերը ադոր մեջ նաեւ դեղ ունին, շատ մեծ դեղ ունին։ Շատ ճիշտ։ Ինձ թվում է լավ ժամանակ է հա ամփոփելու, եւ եթե վերջին խոսք ունեք, համեցեք, եւ մեր ժամանակը կարծես լրացել է։ Նորից ասեմ շնորհակալություն այս արիթին համար։ Դժվար օրերից ենք անցնում հիմա, բայց ինչպես ասում են, առանց թեթևացնելու շատ, բայց ամեն մի փոթորիկից հետո կա խոստումը նոր արշավույսի, եւ պիտի այդ հույսը չկտրենք։ Այո, մեկ խոսքով արշալույսը պիտի գա, երբ որ մենք ունենանք առաջնորդության ներուժ, սպյուրքի երիտասարդները պետք է օժտվին առաջնորդի հատկանիշներով եւ ամուր նվիրվածությամբ իրենց ժառանգության հանդեպ։ Անոնք տարբեր ոլորտներում մեջ առաջադարներ դառնալու ներուժ եւ արիթներ ունինք, եւ մենք կգրնանք անոնք իրենց դրամատրել ձեր թված քաղաքարներով, գարտիկներով եւ համակորձակցությամբ միասնաբար ծնողներուն հետ, դպրոցներուն հետ եւ իրենց լավ հասկանալով։ Ես ավելի սելիկներ ունեի, սակայն պիտի վերջացնեմ, միանսեմ երիտասարդության հավատալը, քաղուտիմը հիմնարար եւ թրագան գոմն է, պետք է վստահիլ անոնց ուժերուն եւ կարողություններուն, պետք է իրենց հանձնել ղեկը, որմով գրնանք հասնել մեր երազած ապակային։ Շատ շնորհակալ ենք, պարոն Ուգասյան, ձեր ներգայության համար։ Էլիզաբետ, շնորհակալ եմ, որ միշտ գծագեցնես մեր դաղավարը կանուշ խոսքերովդ։ Սեվան, շնորհակալություն հրավիրելու համար պարոն Ուգասյանին, շնորհակալություն պարոն Ուգասյանին, ինձ թվում է շատ օգտակար էր այսօրվա մեր ինտերվյուն, և նույնպես ձեզ շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, և մենք նորից կհանդիպենք հաջորդ անգամ։